Մեր ակումբում, Եվրասիական ակումբում, եթե դուք շատ դիր հետևում եք, մանավանդ բոլորովին վերջերս նախագահ Պուտինը հայտարարեց, որ որևէ տեսակի իշխանապողություն Եվրասիական միությունում հապկի, ունից ոչ թե Եվրասիական, այլ հապկի տարածքում անթույլատրելի է և մենք դրան չենք հանդուրժել։ Ոտ գունավոր հեղափոխություններ և այլ և այլը։ Այդ ակումբում, օրինակ, ես չեմ պատկերացնում Մինսկում, Մինսկի քաղաքապետի ընտրությունների ժամանակ լինի Նիկոլ Փաշինյան։ Ես չեմ պատկերացնում Բիշկեկում, Մոսկվայում քաղաքապետի ընտրություններ լինեն և ընտրությունների ժամանակ լինի այսքան ազատություն, այսքան ընդդիմություն, այսքան մեծ բազմակարծություն։ Դրա համար, եթե մենք համեմատության մեջ մենք վերցնում ենք այն միջավայրը, որտեղ որ մենք գործում ենք, ուրեմն պետք է ասել, որ հայ ժողովուրդը հաղթեց, հաղթանակ տարավ, որտեղ քանի տոկոս է, 30 տոկոս չէ, 30 տոկոսը փաստորեն մենակ ձերը չէ։ Մոտ 30 տոկոս, մոտ արպես 30 տոկոս ընդդիմություն կա քաղաքապետ Արարում, դա հրաշալի ցուցանիշ է Եվրասիական միությունում։ Մենք մեզ կարող ենք շնորհավորել, ուրախանալ, որ մենք այս անազատությունների ակումբում բավական լուրջ հաջողություն ունենք, ու այդ իմաստով ես շնորհավորում եմ Երկրորդ Հանրապետական կուսակցությանը, որ չկրակեցին, չգնդակարեցին, զնդաններ չտարան իրենց հակառակորդներին, ելքին շնորհավորում եմ, որովհետև վերջին հաշվով դարձավ մուտք, չէ՞, իշխանության։ Ելք կա, բայց նաև մուտք է դա դեպի իշխանություն։ Լավ, որ կան ինստումեն շատ հետաքրքիր բանավեճեր, քննարկումներ կլինեն և ազգային ժողովում։ Վստահեք, որ Գյուրքի Ծիրանի կվերցնի մանդատները հավաքելու։ Այսինքն ես խոսեցի միայն Եվրասիական միության տարածքում ընտրությունների մասին, իսկ ընդհանրապես վերջացնեմ, կարծում եմ, որ լավ է լինելու և եթե վերցնի Ոստանջանը, Տիկին Ոստանջանը, եթե վերցնի այդ 5 մանդատը, շատ հետաքրքիր կլինի, ուղղակի դիտարժան նույնիսկ կարելի ասել այդ նիստերը քաղաքապետարանի, այո, հետաքրքիր կլինի։ Եվ միջադեպի մասին ես կարծում եմ, որ Զարուհի Ոստանջանը այս մեր տխուր ձանձրալի, արդեն անցնենք քաղաքակիրթ աշխարհին, քաղաքակիրթ աշխարհի համար քաղաքապետի քաղաքապետ չէ, ավականու ընտրությունները տխուր էին, ձանձրալի և գավառական։ Իսկ դա մայրաքաղաքային, մայրաքաղաքին կառավարող ավականու ընտրություններ չէին, չկար մայրաքաղաքը։ Ինձ օրինակ իմ ընկերները մեկ-մեկ ասում են, որ սովետի ժամանակ էլ Երևան քաղաքի գյուղացի ծագումով չէ, էլ գավառացի քաղաքապետները լավ են կառուցել և այլ և այլ և այլ է։ Ես ասում եմ, հենց սովետը դրա համար էր Երևան քաղաքի Հայաստանի Հանրապետության մայրաքաղաքում գավառամիտների էր դարձնում մայրաքաղաքի ղեկավարներ, որպեսզի դա լինի գավառական քաղաք։ Կա սովետական միությունում մի մայրաքաղաք, Ցարական Ռուսաստանում երկուսն է, սովետական միությունում մի մայրաքաղաք, մնացած բոլորները քաղաքատիպ ավաններ են։ Ուրեմն ես կարծում եմ, որ մենք այդ շրջանակում անցկացվեց քարոզարշավը բնակավայրի, ոչ թե մայրաքաղել, բնակավայրի կյանքը կառավարելու և ֆոնդերը տնորինելու մոլուցք կար, այսքան փողը շրջանորության մեջ, այսքան ռեսուրս կա, դա համարում է, որ գավառականություն է, չէր սազում մեզ, հիմա միջադեպի մասին, միջադեպով ես ուղղակի հիացած եմ Զարուհի Ոստանջանով, որը ապացուցեց, որ Հայաստանում կա չափազանց ծանր արարական շովինիզմ, գենդերային շովինիզմ կա տղամարդկանց։ Դա ապացուցեց Եգերկորդը իր գործընկերներին, մրցակիցներին ապացուցեց, որ Հայաստանի Հանրապետությունում, մանավանդ մայրաքաղաքում, որի քաղաքապետը ապագա փոխնախագահի կարգավիճակ ունի գրեթե, կամ փող վարչապետի կարգավիճակ կունենա, այդտեղ կա քաղաքական օրակարգ, քաղաքական օրակարգը ռուս-թուրքական հարաբերություններ են և հայ-ռուսական, հայ-թուրքական հարաբերությունները։ Այո, քաղաքականացրեց, հրաշալի բան է, ես շատ ուրախ եմ, որ հայ կինը կարողացավ քաղաքականացնել քաղաքական պայքարը և ինչու չէ, օրակարգ բերեց կարևորագույն հարցեր, իսկ
իր նկատմամբ կատարվածը խայտառակություն է, նույնիսկ եթե ապօրինի էր, սխալ էր իր արարքը, երբ չգիտեմ օրենքը ինչ է ասում, այդ դեպքում նրա նկատմամբ չէր կարելի բռնություն կիրառել, ընդամենը պետք է թույլ տային, որ նա իրեն իրենց մարմնով պետք է փակեին այդ գզրոցը, այդ դարակը պետք է իրենց մարմնով ոստիկանները փակեին, կարգը այդպիսին է, նա պատգամավոր է և պատգամավորի թեկնածու և կին է, մարմնով են անչափահաս աղջկան, կարծում եմ խայտառակություն է, այդ շատ վատ բան է, ես վերջերս կարդացի, ասացի եմ, որ դա ոչ թե Զարուհի Պոստանջանի դեմ էր, այլ հանրապետական կուսակցության դեմ, ես չգիտեմ ում համար էին նրանք աշխատում, կարծում եմ, որ եթե մենք ընդունենք մեր իրական գոյությունը եվրազիական տարածքում հրաշալի ընտրություններին անցկացել, իսկ որպես քաղաքակիրթ ժողովուրդ և աշխարհին ներկայացող ժողովուրդ գավառական ընտրություններին և շատ տխուր է, դե մի բան էլ ավելացնեմ, մի դեպքում շատ հետաքրքիր է, որ 200-300 000 մարդ մասնակցեց այս ներկայացմանը, գավառական ներկայացմանը, ինքնագործ խումբ կամ սպորտի հետ համեմատեք, սպորտային, պատկերացնում եք, գնում եք մի խաղ դիտելու, որտեղ գիտեք, որ վատ խաղացողներն են և խաղի արդյունքը ձեզ արդեն հայտնի է, օրինակ ֆուտբոլը դու գիտեք, ով ինչ է, ով որտեղն է զբաղեցնելու, ու գնացին մասնակցեցին, ես կարծում եմ, որ մի դաշտիր է, այ այդ կարելի գրանցել որևէ բանում, դու գիտեիք երբ ինչքան է հավաքելու բանաշխարհը, ես գիտեի, որ գերեքը անպայման պետք է հավաքի և երկրորդ տեղը, արծաթե մեդալ, քանի որ առագիլը, մենք գիտենք ելքի ծակման մասին, ես այստեղ մի բան ասել եմ, մենք չգիտենք, երբ որ մեր փոքր երեխաները ես թողնեկում ենք, մենք եք ասում են, որտեղից մենք ասում առագիլն ա բերել, երկին առագիլն ա բերել, որպեսզի չխորանանք, հիմա այդ առագիլը ձեզ համար նախատեսել է քարյակում ազգային ժողովում, դուք հաղթել եք բոլոր զեզանի… Ինչ է նախատեսել առանք, հետաքրքիր է։ Ես ուրեմ դուք ինձ հետ խորհրդակցեք ձեր գործերի ժամանակ, որտեղ ես գիտեմ, որ դուք երբ որտեղն եք, ստեղ եթե կա մեկը, որ զեզանից բացի չգիտեր, որ ելքը երկրորդ տեղում է լինելու քաղաքապետարանի ընտրությունները…